Սիրելի զավակների, ընտանիքներին մեր խոնարհումը վերստին հայտնել, որոնք մեր կյանքի ամենամեծ մասն են կազմում բոլոր առումներով, միգուցե այն ժամերին, որ ես անձնապես պետք է ձեր կողքը լինեի և չեմ եղել այդ ժամին, և այդուհանդերձ խնդրել եմ, որ իրենք մեզ սխալվելու հնարավորություն չտան։ Ինչ է դարձել, որ մեր ընտանիքները մենք հավասարեցրել ենք մեզ։ Եվ միշտ ասել եմ, որ իրենք մեզ համար մնալու են որպես հայրենիքի հայր և հայրենիքի մայր։ Եվ ուզում եմ, որ այդպես մենք դիմենք։ Այդպես ոչ միայն դիմենք պարզապես դիմելու համար, այլ մեր զգացումը խորքով այդպես լինի մեր սիրելի ընտանիքների, ծնողների կամ ընտանիքների հանդեպ։ Եվ այստեղ մի վերնագիր ունենք, այս գիրքը իսկապես նույնանալու պատմության մասին է։ Այդ գաղափարն էլ մի պստիկ տղա է ասել ինձ։ Ես շատ եմ սիրում սովորել, անկեղծ եմ ասում, մեծից, փոքրից, կարևոր չի։ Գիշերը նույնիսկ տքնած մարդուց, որ իր կամ այլ պատճառով տուն չի ունեցել, նրանից էլ սովոր, թե ինչու ենք այնտեղ։ Եվ այդ երեխեն ասած շատ եմ պատմել երևի, այստեղ էլ արձանագրելն եմ, այդ պստիկ տղան, յուրան, իրենց միջոցառման ժամանակ մեր տղերքին նվիրված ասեց, լացում էր, ասի ինչ ես լացում, ասեց, ուզում եմ, որ մեր տղերքն իմանան, որ մենք իրանց հետ նույնն ենք։ Սենց բան ոչ մեկ չի ասել, ոչ մեկ չի էլ արտահայտել, չի էլ մտածել երևի։ Այս անմեղ երեխեն Աստծո խոսքը կարծես շանթեր, ասեց, ուզում եմ, որ մեր տղերքն իմանան, որ մենք իրենց հետ նույնն ենք։ Ժողովուրդ, գիտեք մեր դժբախտության պատճառը որն է, որ մենք այդ նույնությունը մերժում ենք։ Այ եթե մենք նույնանալու պատմությունը ունենանք, ավետյաց երկիր հաստատ կունենանք։ Մենք մերժել ենք նույնանալը առաջին ժամանակահատվածում ազատամարտի, մեր սահմանների, ոչ միայն նահատակության, վիրավորում, պատերազմով անցած, մենք չենք ուզել իրանց հետ նույնանալ, հասարակությունը լայն իմաստով։ Եվ շարունակաբար մեր պայքարի մեջ չենք ուզեցել նույնանալ, հենց մեր պայքարի հետ, որոնք խորհուրդները մեր զավակներն են, մեր հայրերն են, մեր տղաներն են, մեր ընտանիքներն են։ Այս սա է մեզ պակասում այսօր, այդ նույնանալու ցանկությունը։ Եվ սա եկեղեցու համար եղել է առաքելություն, հիշողություն և նույնություն։ Եվ ինչ եմ ասել այդ առիթով, մի խոսքով երկար չեմ ուզում ձեզ հոգնեցնել։ Ապրելով մեռնում ենք մեր բազմահազար նահատակ եղբայրների ու զավակների լուսավոր հայացքի ներքո, ովքեր թույլ չեն տալու մեզ իրենցից գողանալ հաղթանակի տեսիլքը և սպանել այն։ Կոչված ենք նույնանալու նրանց հետ։ Ամբողջ խնդիրը հստեղ է։ Մենք գնում ենք մեր տղերքին ցավակցելու, սկալու, էս անելու, էն անելու, բայց ոչ նույնանալու ցանկությամբ։ Արժեքային իմաստով, կյանքի իմաստով, նվիրումի, բոլոր առումները, բոլոր, ինչ կյանքում ինչ կա, այդ բոլոր առումների մասին եմ ես խոսում։ Մի խոսքով, այս գիրքը զրույց է։